խոսքը տրվում է հերոսի մորը Հայաստան մայրիկին։ Ինչ ասեմ, ես Արշալույսեր նորեր բացվել, ախ ձին կրտնած ներս մտա, այս սիրում ձին դու ինձ ասա, որտեղ թողիր իմ բալին, որ սարի տակ, որ ձորի մեջ, ան մեր թողիր իմ բալին, սիրում կուրցքին վերքը ստացավ, ամպուզամ բեր ձյուն գուկար, արևա չերն էլ չբացավ, երկին կուլար կար կուլար, Արշալույսեր նորեր բացվել, ախ ձին կրտնած ներ